Երևանի Հայբուսա Քամալսյանի հարկի տակ տոնական իրարանցում է, գրքային իրարանցում։ 2017-ը հոբելյանական տարի է։ Լրանում է Համալսյանի հիմնադրի Լևոն Հարությունյանի 90-ամյակը։ Այդ հիշարժան առիթով Համալսյանի հիմնադիրների խորհուրդը նախատեսում է անցկացնել միջոցառումների շարք, որի սկիզբը տրվում է գրքերի նվիրատվության յուրօրինակ ֆլեշմոբով։ Երևանի բոլոր գրադարանները միաժամանակ համալրվում են գիտնական, կենսաբանական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր, ակադեմիկոս Հայբուսա Քամալսյանի առաջին ռեկտոր Լևոն Հարությունյանի հեղինակած գրքերով։ Ավելի քան 400 գիտական աշխատություններ, 40-ից ավելի մենագրություններ, ուսումնամեթոդական ձեռնարկներ, դասագրքեր եւ բառարաններ։ Յուրաքանչյուր գրադարան ստանում է Լևոն Հարությունյանի տպագիր գրական ժառանգության իր օրինակները։ Մեր գրադարանների համար, մեր հանրության համար, մեր ուսանողների, դասախոսների նաեւ ինչ որտեղ համարում ենք, որ տոն դարձավ այս օրը, քանի որ գրքի նվիրումը, գիրք իրար նվիրելը չի կարող անտարբեր թողնել կիրթ մարդուն, գրքասեր մարդուն եւ այլն։ Գրադարանը մեզ համար, մեր հանրության համար, ես համարում եմ, միշտ եղել է կարևորագույն մշակութային վայրերից մեկը, եւ իհարկե մեր կապը, մեր համալսարանի կապը շատ-շատ գրադարանների հետ երբևէ չի ընդհատվել։ Հայաստանի ազգային գրադարանը կազմակերպիչների առաջին հյուրընկալն է։ Գրադարանի տնօրեն Տիգրան Զարգարյանն անձամբ է ընդունում թանկ նվերը, շնորհակալություն հայտնում ուշադրության եւ համագործակցության համար։ Նաեւ համալսարանի հիմնադիրների խորհրդի անդամ Անահիտ Հարությունյանը, ով նաեւ Լևոն Հարությունյանի դուստրն է, քննարկում են նաեւ հետագա ծրագրերը, մասնավորապես Արցախի Ֆլորան մեծարժեք գրքի սպասվող շնորհանդեսի մանրամասները։ Հենց ազգային գրադարանի միջոցով էլ իրականացվելու է գրքերի տեղափոխումը մարզային գրադարաններ։ Հաջորդ գրադարանը, որտեղ հյուրընկալվում են նվիրատուները, Երևանի Ավետիք Իսահակյանի անվան կենտրոնական գրադարանն է։ Այստեղ ևս սիրով եւ ուրախությամբ սպասում են Լևոն Հարությունյանի գրքերին։ Գիտական, գիտահանրամատչելի գրականություն ուսումնական ձեռնարկներ ուսուցիչների եւ աշակերտների համար, ինչպես նաեւ հանրամատչելի գրքեր սովորական ընթերցողի եւ բնության սիրահարների համար։ Գրական այս ողջ պաշարն ընդունվում է հանդիսավոր արարողությամբ։ Գրադարանի տնօրեն Հասմիկ Կարապետյանը բարձր է գնահատում Հայբուսա Քամալսյանի ներդրումը Հայաստանի կրթության զարգացման գործում եւ հպարտորեն նշում նրա՝ գրադարանի բարեկամակումբի անդամ լինելը։ Նա վստահեցնում է, համալրումն արագ կգտնի իր ընթերցողին եւ կստանա արժանի գնահատական։ Ինքը Անահիտ Հարությունյանը դժվարանում է առանձնացնել որևէ աշխատություն, բայց այնուամենայնիվ առավել արժեքավոր են ֆիտոթերապիա բուսաբուժության 8 հատորյակը, որը որքան մեզ հայտնի է նաեւ մեր արտերկրի ընկերների, կոլեգաների, գիտնականների միջոցով, այդպիսի աշխատություն դե աշխարհում որևէ լեզուներով դեռ չկա։ Դա առաջին փորձը արվել է հայերեն եւ արվել է մի քանի գիտնականների կողմից, հիմնական գլխավոր հեղինակը իհարկե կենսաբան Լևոն Հարությունյանն է։ Գիտնական, մանկավարժ, լրագրող, նաեւ նկարիչ։ Գրքերում ընդգրկված նկարների 80%-ը Լևոն Հարությունյանի աշխատանքներն են։ Անգնահատելի է նրա ներդրումը Հայաստանի կենսաբանական գիտությունների զարգացման գործում եւ անուրանալի նրա վաստակը։ Եվ քանի որ մարդն ապրում է այնքան, որքան ապրում է իր գործը, ապա Լևոն Հարությունյանը կշարունակի ապրել մեր մեջ դեռ երկար, շատ երկար տարիներ։